Ինչո՞ւ։ Բոլորին բարև, սպասում եք CES 2020-ի նորություններին։ Ես էլ եի սպասում, դե գնացինք։ Հեռվից միանգամից սենց զգացվում է նորարությունների հոտը։ Բարի օր բոլորին, ով իմ հետ փորձելու է մոտակա մի քանի րոպեների ընթացքում ծանոթանալ 2020-ի CES-ի այն ամեն ինչին, որը քիչ թե շատ հիշատակման համար կարևոր էր և ընկավ իմ ուշադրության կենտրոնը։ Նրանք, ովքեր ծանոթ չեն CES-ին, երկու բառով տեսանյութ ունեմ այստեղ, իսկ նրանք, ովքեր նորեկ են, միացեք զվարճանքին, որովհետև ձեզ հետ Յումանյան է և մենք սկսում ենք։ Բրենդների տարափը այս տարի էլ պակաս չէր և բոլորն ուզում էին սիրամարգի պես ցուցադրել իրենց փետուրները հնարավոր բոլոր անկյուններից։ Ոմանց մոտ դա ստացվում էր, իսկ ոմանց տաղավարի մոտ մարդիկ առանձնապես երկար չէին մնում։ Ինչը այս տարի իրոք ցնցող էր, դա AMD-ի և Intel-ի շاؤنակվող աննախադեպ պայքարն է։ Եթե ավելի կոնկրետ, AMD-ի նոր պրոցեսերի շարքը այս անգամ արդեն նոթբուքերի համար 4-րդի միանգամից մի քանի տարբերակներ առաջարկվեցին H և U տառանուններով նախատեսված համապատասխանաբար ուժեղ խաղային և թեթև գործնական աշխատանքի համար։ AMD-ի խոսքերով պրոցեսերի նոր տարբերակը իրեն լավ է զգալու և ջերմային առումով, գրանցելով զգալիորեն ցածր ջերմաստիճան և հաստատուն աշխատանք է ապահովելու պրոցի և իր մեջ ներմուծված Vega գրաֆիկայի հետ, գերազանցելով իր նախորդ տարբերակներին 50%-ով, որը քիչ թիվ չի։ Սակայն մինչ համապատասխան նոթբուքերը դուրս չգան, կոնկրետ որևէ բան ասելը դժվար է։ Գուցե և AMD-ն իրոք կարողանա ուժեղ մրցակցություն բերել նոթբուքերի ասպարեզում հզոր Intel-ին, որի ժամից ավելի միջոցառումը կարելի էր սահմանափակել վերջին 15 րոպեների ընթացքում, երբ իրոք ինչ-որ բան ցուցադրեցին։ Այն է բարակ լապտոպերի համար նախատեսված Tiger Lake Pro-ը, որոնք նոր տարում հասանելի կդառնան 10-ից ավելի նոթբուք արտադրող բրենդներին։ Սակայն հատուկ տվյալներ դրանց մասին առանձնապես չհայտնեցին, այլ ավելի վատ վիճակում էին հայտնվել մարդիկ, ովքեր սպասում էին դեսկտոպային տարբերակներին, որտեղ դրանց մասին համարյա ոչինչ չասվեց։ Թևանցուկ խոսքը գնաց նաև 10-րդ սերնդի H խաղային և ծանր աշխատանք կատարող նոթբուքային պրոցերի մասին, որոնք կարելի է ենթադրել, որ նախորդ 9-րդ սերնդից մի քիչ թարմացած տարբերակներ էին։ Մի խոսքով, և AMD-ն և Intel-ը լուրջ մրցակցային արշավի են մտել, ինչը չի կարող չուրախացնել բոլորին։ Ինչպես ասում են, ուժեղ մրցակցություն, ուժեղ մրցակցային ապրանքներով, այն էլ թույլ գներով։ Ուսանք, որ այդպես էլ կլինի։ Nintendo Switch-ի միլիոնանոց վաճառքներից հետո բազում ընկերություններ փորձում են կրկնել այդ հաջողությունը։ Այս անգամ դա փորձում է անել Dell-ը, Alienware Concept UFO-ով կամ ՉԹՕ-ով, չհայտնաբերված թռչող օբյեկտ։ Այս ալմորակայինների թեման դեռ ակտուալ է, հարց, որի պատասխանը կտան երևի միայն Dell-ի աշխատողները։ Ընկերությունը առաջարկում է Switch-ի նմանատիպ սարք, որի վրա սակայն կարելի է փորձել համարյա թե յուրաքանչյուր խաղ Steam-ից։ PC խաղացողների համար երևի երազանք, որովհետև այն կարելի է տեղափոխել ուր ուզես, միացնել նաև հեռուստացույցին և խուսափել Nintendo-ի գներից իրենց էքսկլյուզիվների վրա։ Ներկադրությամբ սարքը առանց խնդիր վերարտադրում է էկրանին բավականին ծավալուն և բարդ խաղեր, ինչ որ չափով հիշեցնում է նաև Nvidia Shield-ին։ Միակ բանը, որ ընկերությունը հրաժարվում էր տրամադրել, դա սարքի գինն էր, ինչպես նաև ներքին մասերի, պրոցի և տեսակարդի դուրս անելը, ինչը նշանակում է, որ առաջին այսպիսի խաղեր այն էլ բարձր frame rate-ով ձեր գրպանում կհայտնվեն ոչ այնքան էժանգնով, և երկրորդ, վերջնական տարբերակը հնարավոր է փոփոխվի մի քանի անգամ, կապված նրանից, թե ինչ տեսք դուր կգա գնորդին։ Տեսնելով մի քանի կադր, ինձ առանձնապես հետաքրքիր դարձավ, թե ինչքան այն կարող է դիմանալ առանց սնուցման, որտեղ նախ և առաջ նախատեսված է որպես ձեռքի խաղային համակարգ, և հետևի խռիկները տեսնելուց հետո կարելի է նաև հարցնել, թե ինչ բարձրությամբ լսվում ձայնը սովորական պայմաններում։ Մեղ մոտեցանք Sony-ին, ով պիտի ներկայացներ PlayStation 5-ը, բայց սահմանափակվեց ընդհանուր շրիֆտով։ And I'm pleased to share with you today for the first time our new logo. Իսկ որպեսի մարդիկ չվրթովեն, ներս բերեց իր առաջին էլեկտրամեքենան։ Ոնց հասկացա, արդեն սովորական է դարձել մեծ ընկերությունների համար անպայման մեքենա արտադրելը։ 200 կիլովատ, 2 հատ շարժիչները նոր Sony Vision S-ի համար մինչև 100 կմ/ժ արագություն կապահովեն, այն էլ 4.8-տասնյակ վայրկյանում։ Մաքսիմալ արագությունը կազմում է 240 կմ/ժ։ Նոր մեքենան լցված է ավելի քան 30 սենսորներով, որոնք դյուրացնելու են մեքենայի սեփական ընթացքը մայրուղիների վրա։ Ինձ մեքենան ավելի հիշեցնում է Porsche Mission
e-Taycan էլեկտրամեքենան, որը massական արտադրության պետք է դուրս գա, եթե չեմ սխալվում, 2021-ի վերջում։ Ինչը չի կարելի ասել Sony-ի մեքենայի համար, որը այդպես էլ կոնցեպտ կմնա եւ չի հասնի էլեկտրամեքենաների շուկա։ Նույնը կարելի ասել Mercedes-ի Avatar կոնցեպտ մոդելի մասին։ Անվանել սա մեքենա մի քիչ դժվարանում է, որովհետեւ նույն ինքը James Cameron-ը համարում է դա հիբրիդ սարք այն կենթանիների, որ ներկայացված են իր ֆիլմում, եւ մեքենաների, որ հանդիպում են հենց այդ միջավայրում։ Սա Mercedes-ի Tesla-կանն է ապագայի մեքենաների, որոնք կարող են նույնիսկ կանխատեսել մարդու ներքին վիճակը, հաշվարկելով եւ ընդհանրացնելով ինֆորմացիան, որ գալիս է նրա շնչառական, զարկերակային եւ տեսողական համակարգից։ Համաձայն դրա, սարքը զգալու է, թե ինչ վիճակում է գտնվում վարորդը մեքենան վարելու ժամանակ, թե երբ այսպիսի մեքենաներ կհայտնվեն ճանապարհներին, կարելի է միայն գուշակել։ Սակայն ինչ վերաբերում է սպորտ դասի մեքենաներին, ապա McLaren-ը, իսկ եթե ավելի կոնկրետ OnePlus Concept One-ը, ներկայացրեց իր անհայտացող տեսախցիկով սմարթֆոնը, որի դիզայնով զբաղվել են հենց McLaren-ի մասնագետները։ Նարնջագույն կաշվե պայծանով սմարթֆոնը ստեղծողների կարծիքով չպետք է ուշադրություն գրավի իր բազում տեսախցիկների առկայությամբ։ Հետևի էլեկտրաքրոմային ապակին հնարավորություն է տալիս առանց դժվարության թաքցնել անցանկալի աչիկները, կախված նրանից, թե սմարթֆոնը գտնվում է արդյոք նկարման փուլում, թե ոչ։ Իսկ մոտ ժամանակները նույն սմարթֆոններով կարելի է արդեն Uber-ի օթային տաքսին պատվիրել։ Ընկերությունը փորձում է տրանսպորտի տեղափոխման նոր ասպարեզներ գրավել, եւ օթայինը առաջիններից մեկն է։ Ցամաքայինից հետո իհարկե։ Կորեական Hyundai ընկերության հետ միասին արդեն ստեղծվում են Uber Air օթային տաքսու գործող տարբերակը։ Տվյալ սարքերի արտադրությունը կսկսվի 2023 թվականի Hyundai ընկերության կողմից։ Սարքը ամբողջությամբ աշխատելու է էլեկտրաէներգիայով, զարգացնելու է մինչև 290 կմ ժամանակություն եւ թրջելու է 300-ից 600 մետր բարձրությունների վրա։ Ընդհանուր առմամբ այն կարողանալու է անցնել մինչև 100 կիլոմետր հեռավորություն եւ վերալիցքավորվելու է 5-ից 7 րոպեում։ Սարքերը հավաքվելու են Hyundai-ի գործարաններում, իսկ Uber-ը տրամադրելու է այն ամենը, ինչ վերաբերվում է ծրագրավորմանը, հաճախորդին պատվեր հասցնելուն եւ այլ ծրագրերի մակարդակով լուծվող հարցեր։ Չգիտեմ Hyundai-ը ոնց, բայց Toyota-ն մեքենաներով չսահմանափակվեց։ Ընկերությունը ներկայացրեց սեփական քաղաք ստեղծելու բավականին մեծ ծրագիր։ Չակերտավոր ապագայի քաղաքը ամբողջությամբ սնվելու է կանաչ էներգիայով գոյացած աղբյուրներով։ Մուտք գործել սովորական մեքենայով հնարավոր չի լինի։ Տրանսպորտի բարդ համակարգը կիրագործվի ընկերության կողմից արտադրած էլեկտրոնային միկրոավտոբուսներով։ Մուտք գործել քաղաք, ինչպես նաև հեռանալ կամ սեփական բնակարանի դուռը բացելը եւ տան մեջ եղած սարքերից արագ օգտվելու համար մարդկանց օգնության է հասնելու արհեստական բանականությունը, որը տվելու է նաև քաղաքի անվտանգությանը։ Տվյալ քաղաքների նախագծումն ու կառուցապատման որոշումն արդեն կայացրած է, իսկ շինարական աշխատանքները կսկսվեն արդեն 2021 թվականին։ Samsung-ը իհարկե չի պատրաստվում հսկա քաղաքներ ստեղծել, բայց տան մակերեսով գլորվող Bell-ին նույնպես օգտակար կարող է լինել։ Սարքը կարող է ճանաչել տան տիրոջը, ինչպես նաև լցնել սառնանը պատվերներով, հավաքել տունը եւ ձեր բացակայության ժամանակ հետևել տան անվտանգությանը։ Հարկ եղած դեպքում վտանգի ազդանշան տալով ձեր սմարթֆոնին։ 2020-ի CES-ում իրականում կային բազում այլ սարքեր եւս։ Այսքանով էլ վերջացնենք 2020-ի CES-ը, բայց մի վարկյան, ինչպես կարող եմ մոռանալ ամենակարևոր սարքի մասին՝ խելացի աղբարկղը։ Նա ավտոմատ կբացվի այն ժամանակ, երբ կմոտեցնեք աղբը։ Իսկ հիմա իրոք կարելի ասել, որ CES-ը ավարտվեց։ Շատ բաներ կային, որ չընդգրկվեցին տեսանյութի մեջ, բայց դե տեղավորել ամեն ինչ մի քիչ անհնար էր։ Տեսնենք, թե ինչ կանեն հաջորդ միջոցառման ժամանակ։ Շնորհակալ եմ, որ դիտեցիր մինչև վերջ, շուտով արդեն նոր տեսանյութ կպատրաստեմ։ Հուսով եմ, եթե դուր եկավ, կդնես լայք եւ մեկնաբանություն, եթե հետաքրքրես տեսանյութը։ Ձեզ հետ Յումանյան էր, կհանդիպենք։